Շնորհակալություն հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, մարդու իրավունքների պաշտպանի ընտրության համար առաջադրվել էր Քրիստինե Գրիգորյանի թեկնածությունը, ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեաթերթիկում առկա է եղել 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ, Քրիստինե Գրիգորյան կողմ 68 դեմ 0, շնորհակալություն. Տիկին Գրիգորյան, շնորհավորում են ձեզ մարդու իրավունքների պաշտպանի պարտականությունները ստանձնելու կապակցությամբ և հաջողություն են մաղթում։ Շնորհակալություն, հարգելի գործընկեր,